Հարգել ներկաներ, ես գիտեմ, որ նաև մեր տարածաշրջանային հարցերի նկատմամբ շատ մեծ հետաքրքրություն կա, մանավանդ Ադրբեջանից վերջին օրերին հնչող հայտարարությունների ֆոնին, և ուզում եմ որոշ մտածումներ այդ թեմայով կիսել ձեզ հետ։ Պիտի ասեմ, որ իմ գնահատմամբ վերջին օրերին Բաքվից հնչող հայտարարությունները համարում եմ լրջագույն հարված խաղաղության գործընթացին։ Ինչու? Մի քանի պատճառներով։ Այդ պատճառներից առաջինը հետևյալն է, որ ինչպես գիտեք, մենք մի քանի անգամ հրապարակային արձանագրված պայմանավորվել ենք, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղությունը, ինչպես նաև սահմանների դելիմիտացիան և դեմարկացիան, պետք է հիմնված լինի 1991 թվականի դեկտեմբերի Ալմատի հռչակագրի վրա։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է մի պարզ բան, որ Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են այն ըմբռնմամբ, որ Հայաստանի Հանրապետության տարածքը ճշգրիտ այնքանը, ինչքան եղել է հայկական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքը, և Ադրբեջանի տարածքը ճշգրիտ այնքանը, ինչքան եղել է ադրբեջանական սովետական սոցիալիստական հանրապետության տարածքը։ Եվ այս առումով, ինչու, որովհետև Ալմատի հռչակագիրը հենց դա էլ ասում է, որ խորհրդային միությունը փլուզվեց, և խորհրդային այն հանրապետություններ, ովքեր միացել են Ալմատի հռչակագրին, իրենք իրենց տարածքներով ձեռք են բերում անկախություն, և ադմինիստրատիվ սահմանները խորհրդային հանրապետությունների միջև գոյություն ունեցած դառնում են պետական սահմաններ։ Սա ըստ էության նաև նշանակում է հետևյալը, որ սահմանների սահմանազատման գործընթացը սահման ստեղծելու մասին չի։ Այսինքն մեր դելիմիտացիայի հանձնաժողովները, իրանք ոչ թե պետք է գնան սահման ստեղծեն, այլ իրանք պետք է վերարտադրեն այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել 1991 թվականին Ալմատի հռչակագիրը ընդունելու պահին։ Եվ սա այս պայմանավորվածությունները Հայաստանի և Ադրբեջանի միջև արձանագրվել են և 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի հանդիպման և արդյունքում ընդունված քառակողմ հայտարարությունում և նույն ամսվա ընթացքում տեղի ունեցած Սոչիում տեղի ունեցած հանդիպման ժամանակ և 2023 թվականի հուլիսի 15-ին Բրյուսելում տեղի ունեցած երրակողմ հանդիպման ժամանակ։ Եվ ինչու եմ հարված համարում վերջին օրերին Ադրբեջանից հնչող հայտարարությունները, որովհետև այն ինչ նրանք ասում են ամենաբարձր մակարդակով, ուղիղ հակասում է այս տրամաբանությանը և այս պայմանավորվածությանը։ Եվ չնայած Ադրբեջանում նախընտրական շրջանա, այս շատ կարևոր նրբությունն է, որը պետք է պարզաբանվի։ Ընդ որում, ես կարծում եմ, որ այո, մենք այս պարզաբանման շուրջ ավելի լավ հասկանալու հայտարարությունների պրակտիկ քաղաքական իմաստը պետք է շարունակենք աշխատել, որովհետև, բայց առաջին տպավորությունը այն է, որ ի հեճուկս այս պայմանավորվածությունների Ադրբեջանը փորձում է տարածքային պահանջներ գեներացնել Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ինչը բացարձակապես անընդունելի է։ Եվ նաև հետևյալն եմ ուզում ասել, տեսեք այդ խոսակցությունները, որը արդեն բավականին երկար ժամանակ շարունակվում է, փորձ է արվում ժամանակ առ ժամանակ միջանցքային խոսույթ ձևավորել Հայաստանի տարածքի նկատմամբ։ Ընդ որում, երբ որ մենք ասում ենք մի ռոպե, դա նկարտում է էլի Հայաստանի տարածքային ամբողջականության և ինքնիշխանության նկատմամբ, ի՞նչ են արձագանքում։ Ասում են,
Ինչի դա միջազգայինորեն ընդունված խոսույթ է, որ կա հյուսիս-հարավ միջանցք եւ այլն հարավային միջանցք, հյուսիսային միջանցք եւ կոնկրետ օրինակներ են բերում նույն Ադրբեջանի պարագայում ասվում է, ինչի մենք այդ նույն խոսույթը օգտագործում ենք նաեւ Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով միջանցք նկատի ունենալով անցնող կոմունիկացիաների վերաբերյալ, այդ թվում Ադրբեջանի արևելյան հատվածներից դեպի Նախիջևան անցման համար, այդ թվում հյուսիս-հարավ միջանցքի վերաբերյալ, որը Ռուսաստանի Դաշնությունից Ադրբեջանով հասնում է Իրանի Իսլամական Հանրապետություն. Մենք նախ ասում ենք շատ լավ, եթե այդպես է, հիմա գիտեք, որ այդ թեման կա Ադրբեջան-Նախիջևան կապի, եւ էլի զուգահեռներ է տարվում Իրանի տարածքով այդ կապը ապահովելու մասին, որը այսօր էլ գոյություն ունի, եւ մենք սրան արձագանքում ենք հետեւյալ կերպ, որպեսզի այս բարային խաղերից դուրս գանք, մենք ինչ ենք ասում, ասում ենք, ինչ պայմանով Իրանի Իսլամական Հանրապետությունը տրամադրում է կապ Նախճևանի եւ Ադրբեջանի մյուս հատվածի միջեւ, նույն պայմաններով մենք էլ ենք պատրաստ տրամադրել այդ կապը, եւ երկաթուղային եւ ավտոճանապարհային,